Հետևորդներ ջան, այսօր մարտի 14-ն է, առավոտյան 8:30 րոպե, սիրուն արևածագ են բերել, ամբողջ հանրապետությունով անձրև ու ձյուն է հաղորդված, բայց իմ լեռնաշղթայից արևն է ձգել իմ շնորհ գյուղում, վայելենք. Քիչ անց աշխատանքի կգնամ, դուրս եմ եկել և վայելում եմ այս հրաշք առավոտը։ Կհասցնեմ 1 բաժակ կոֆե եփել ու նոր գնալ։ Դեռ ժամանակ ունեմ մի քիչ։ Շատ-շատերը այս ժամին քնած եք երևի, քանի որ հանգստյան օրեր են, իսկ ես շաբաթ և կիրակի աշխատանքի եմ լինում։ Բոլորիդ հանգստյան լավ օր եմ մաղթում, իսկ ովքեր աշխատանքի են ինձ նման, բարի աշխատանքային օր։ Ես արդեն դուրս եմ եկել, գնում եմ իմ գործին, ընդամենը կես ժամ է անցկացել, արևն այսքան բարձրացել է, ծտերը ուրախ երգում են ստինդի, գարունա, սպասենք եղանակին, մարտի գժություններին, մի օր տաք, մի օր ցուրտ, մի օր անձրև, մի օր էլ ձյուն։ Առաջի հերթից եկել եմ տուն, սիրելի հետևորդներ ջան, եղանակը փոփոխվում է, արևը մտել է ամպերի տակը, հրես են սա, եսա, սարը քամի է փչում, հրատենանք ինչ ենք անում այսօր, բայց օդը շատ մաքուր է, ծտերն էլ ուրախ ծլվելում են դեռ։ Սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ սրբիչները լվանում, այս գույնը, մանուշակագույն կարելի ասել, բաց կանաչ, նուրբ երանք, մուգ փիրուզագույն, թաց ռոզվի, այս գույները, այս 4 հատ ուզում եմ լվալ, որ արդեն օգտագործեմ, առավոտը գնալիս լվացք էի միացրել, են փռել եմ, հիմա էլ սա միացնեմ, սիրելի հետևորդներ ջան, մանկողինս էլ չեմ դեռ հավաքել, ես միացնեմ, դու գնամ մանկողինս հավաքեմ, հագուստս եկել եմ ու փոխել, մնացել եմ հավերից բաց եմ թողել, շներից բաց եմ թողել, դե գիտեք, որ շներս հենց որ բաց եմ թողնում, կանանունները լսում են, թրջում են իմ վրա, հետո շորերս ցեխոտացնում են կամ ես իմ ամեն դեպքում իրանց տոտիկները որ կպչում ինձ իմ հագուստը ինչ-որ մի բան է լինում, իրանց շատ եմ սիրում, երկուսն էլ շատ լավն են, շատ սիրուն են ու խելացի են, գիշերները փակած են պահում, դեռ փոքր են, վախենում են, որ գիշերը ուրիշ մեծ շներ կգան, հետո կնեղացնեն, չնայած խելացի շներ կան, որ փոքր շներին չեն նեղացնում, բայց ապահովության դեպքում ես իմ թուլիկներին փակած են պահում, հիմա որպեսզի սենց ծալած չդնեմ մեքենան, ասեմ, որ սենց ծալած դնում եմ վարագույրները, շատ լավն է, այս թազաշորերի հոտը ենքան եմ սիրում, տեսաշոր չի, սրբիչ է, բայց թազա այդ ամեն ինչի հոտը շատ եմ սիրում, տրամադրությունս բարձր է, սիրելի հետևորդներ ջան, իմ նոր ինտերնետ կապի ստուգումները դեռ չեմ արել, վլոգս դեռ չեմ տեղադրել, պատրաստ է երեկվա արած վլոգս, երկրորդ հերթը գնալուց առաջ կտեղադրեմ, ժամը հստակ չեմ կարող ասել, այսօր վլոգս չեմ ավարտի, հիմա որ սկսել եմ, օրը շաբաթ է, և երբ որ երկրորդ հերթը կգամ, արդեն իմ այս վլոգում կասեմ, թե քանի րոպեում տեղադրվեց իմ վլոգը, եղեք ակտիվ, սիրելի հետևորդներ ջան, բարոնորդագրվեք, լայքեք, ջերմ տողեր ուղարկեք,
Եվ իմ տեղը ցույց տվեք ձեր ընկերներին, որպեսզի իրենք էլ բաժանորդագրվեն եւ միանան մեր YouTube-յան ջերմ ընտանիքին։ Շատ հաճելի է, երբ որ ես կարդում եմ ձեր գրածը, հատկապես երեկվա վլոգում, որ գրել էիք, թե որ մեկը դեք առաջինը, որը երկրորդը, երրորդը, դե ես արդեն իմ լվացքը միացնեմ, սիրելի հետևորդներ ջան, անուշաբույր հեղուկ գել եմ օգտագործում իմ հագուստների համար եւ արդեն միացնեմ։ Չեմ մոռացել, որ ցույց տամ նաեւ, թե փրփուրը արդյոք գունավորվել է, թե ոչ։ Քանի որ այս մասին ինձ գրել եք ձեր կարծիքները, նույնպես շնորհակալություն եմ հայտնում, որ չեք անտեսում իմ տված հարցերը եւ ձեր կարծիքներով կիսվում եք, ձեր իմացածով կիսվում եք եւ հենց այդպես էլ որ միասին գրառումների բաժնում մենք սկսում ենք զրուցել, հենց դրանով էլ առաջանում է իմ ալիքի ջերմությունը։ Ես միացնեմ։ Մեքենան այստեղ է։ Արդեն պտտում է, սիրելի հետևորդներ ջան, եւ ոչ մի գույն փրփուրի մեջ, փրփուրը սպիտակ է, հատկապես երբ որ տվյալ բանը որ լվանում ենք շատ մաքուր է լինում, փրփուրը առավելագույնս փրփրում է, կեղտը նստացնում է փրփուրը, շատ լավն է, չգնահատվեց մի խոսքով, այս հեղուկ գելն եմ օգտագործում, ահո, եւ արդեն սպասեմ, մինչև կպտտի, կերքի ու կփռեմ։ Լա զանգի, գնա հլա, ձեր հետ պետք է փետով խոսամ այսու հետ, թե չէ չեք թողում տանից դուրս ու ներս անեն։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, սրբիչներս մեքենան լվացել է, քանի որ ես մի երկու սրբիչներ էլ ամանի մեջ չդրիս, այն ձեռից բռնեցի ու եկա։ Շատ լավն է, գույնի տարբերություն չի տվել։ Ստեղ դնեմ, հետո փռեմ։ Ինչ է որ կպտտել, ես էլ տանը գործեր եմ արել, կարևոր։ Ահա, անվերջանալի գործերը մեր տան։ Դեր բոլորիս։ Գնա զանգի, խելոք մնացեք։ Այս էս բացած փռեմ, օրը սառնա։ Գույները համապատասխան փռեմ, որ կողքից էլ սիրուն նայվի, սիշ թելեր, ահա, ու փռած լվացքը, որ սիրուն ա լինում, լավն ա լինում, ես ինչքան ցուրտ ա, ես ինչքան սառն ա օդը, ծակող ցուրտ ա, ծակող ցուրտ, սիրելի հետևորդներ ջան, հավերս այսուր են, ձերս լսեցին եկան, ուր պետք ա ալին, ստեղ են, հետո ես մի բաց գույնը, բաց կանաչավում, ահա սիրելի հետևորդներ ջան, ձեզ բացած փռեմ բոլորը, որ շուտ ցմաքի, ես մեկն էլ փռեմ, հետո գնանք խոհանոց, մեր գլխի ջարը տենալու, համոպան եմ էփել երեք, ակլոր եմ մորթել, սողութմա էփել եմ, այս են սիրելի հետևորդներ ջան, ընտիր սրբիչներ, հապուկ, զանգին ու զրանգին, հենց որ փետը ձեռս են վիրոնում, խելոք հանում են, հետո մի տեղ նստում են, դե գնացինք, փետը հետը ստանում եմ շեմքը, եղանակը որ ամբոտ ա ծալում, տներն էլ ամոթնում, կարմիր բազուկ եմ լվացել, երկու հատ էլ գազար, սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ բազուկով աղցան սարքեմ, գազարն էլ լվացի, չգիտեմ, գազարով էլ աղցան սարքեմ, թե չէ մի հատ մտածում էի, որ ես ակլորի դոշով աղցան սարքեմ, բայց երկու աղցան մի անգամից չգիտեմ, դեռ հստակ չեմ որոշել, ջան, ես միացրել էի լավ, տքացել ա, ուզում եմ հմի
ուտելը նույնպես կարևոր է, սիրելի հետևորդներ ջան։ Մարդ կա ուտում է ապրելու համար, մարդ էլ կա ապրում է ուտելու համար։ Ուտենք ապրելու համար, սիրելի հետևորդներ ջան։ Իհարկե որ մսերը հանեմ երևի, քանի որ պետք է տեղափոխեմ, այս իրա դոշն է, հլա այս ինչքան լավն է, թմբլիկ, յուղոտ։ Բայց կարող է այս ամանը փոքր էր, մի անգամից ասա Յանուշկա, պղնձի մեջ նկարկի, էլի հեսա, համ բերել եմ, մոտեցրել եմ։ Այս պղինձը պետք է, բազուկը սրա մեջ պետք է եփեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ոյ, յարի, այս իրա մեջկը, այս իրա բուդի վերևը, իրիկունը որ եփել եմ, մի հատ բուդը կերել եմ, ինքան այդ բուրմունքը գրավիչ է, որ եփում ենք, հենց որ արդեն միսը սկսում է եփվել, համով բույր է տարածվում, տնական միսը այդ ձև է, այն էլ այն մյուս բուդի վերևը, այս մարջը, մաս եմ արել, սիրուն, շնորհքով, ակուրատնի կտրել եմ այս թևը, տեղափոխեմ ըստեղ, որ այս պղինձը հիմա պետք է օգտագործեմ, քարճիկնել եմ երեք կերել, ստեղ ջիգարն է, այս էլ իրա ողերը, վզախարը, փաստորեն սիրելի հետևորդներ ջան, մի հատ տենանք որն ենք ուտում այս պահին, դոշը հետ պետք է տանեմ, բայց մի հատ քանի տակ այս իրա բուլյոնից լցնեմ, այս հենց հավեսով, յուղոտ, այս մի բաժակ բուլյոնը որ խմեմ, կարելի ասել, էլ ինձ ոչ մի բան պետք չի լինի այսօր, հիմա ինչ ենք անում, դոշը բերում եմ այստեղ նորից և փոխարինում եմ թևով, մի հատ բուտ, մի հատ թև, ինձ հերիք է այս պահին, այսքան բուլյոնը որ խմեմ, սիրում եմ հացով խմել բուլյոնը, այսքանն էլ կլցնեմ ստեղ, լոջիկը, չէ սիրտնա, ընտիր, այս պղինձը կլվում, հետո բազուկը կդնեմ եռալու, մինչև գործից գնալը եռալ, գործից հետո կգամ, հետո աղցանը կպատրաստեմ, սիրելի հետևորդներ ջան, հիմա, գիտեք, որ եթերային չեմ սնվում, սիրելի հետևորդներ ջան, դուք էլ գնացեք ձեր խոհանոց, ձեր սրտով ինչ-որ մի բան կերեք, անուշարեք, բոլորիս բարի ախորժակ, դե գնացինք։ Մի հատ սրբենք։ Սիրելի հետևորդներ ջան, պղինձը լվացել եմ, ջուր եմ լցրել, որ կարմիր բազուկը եռացնեմ աղցանի համար։ Մինչև որ այս կարմիր բազուկը կերա, մտածում եմ, որ այդ ընթացքում իմ բլոգը կտեղադրեմ իմ նոր ինտերնետ կապով կապելային, բայց արի ուտես, մենք էլ տեսնեմ չի լինում։ Նայեցի մյուս սենյակ գնացի, ինչ տեսնեմ, որ ինչքան լույս ունի, կարմիր է ու մարգագետ է անում։ Անմիջապես զանգել եմ կենտրոն, ես դեռ չխոսած ներողություն խնդրեցին և ասեցին, որ կներեք, կապելային խնդիրներ կա, ինչ-որ բան է փոխվել գլխամասում և աշխատանքներ են կատարում, մինչև ժամը 4-ը կլինի։ Ես էլ փոշմանած, ինչ պիտի անեի, նորից իմ աշխատավայրից կտեղադրեմ, սիրելի հետևորդներ ջան, աշխարհում 100%-անոց ոչ մի բան չկա, սիրելի հետևորդներ ջան, այս անգամ էլ աշխատավայրից կտեղադրեմ իմ վլոգը, հետո հուսամ լավը կլինի, երբ որ ինչ-որ մի բանի անհամբեր սպասում ենք, երբեմն մեր սրտով չի լինում, եկեք չհուսահատվենք, եթե ձեր հետ էլ նման բան է ապատահում, ժպտանք և մեր գործերը առաջ տանենք, Աստված արած սիրելի հետևորդներ ջան, չեմ թողնալու, որ շատ եփվի, մի քիչ խրթխրթան եմ թողնելու և ձեզ կմիանամ աշխատանքից հետո։ Եկել եմ ցույց տամ, թե ինչ վիճակ կա այս ապարատը։ Երկու հատը կանաչ է, բայց խաղում է,
4-ն էլ կարմիր էր ու խաղում էր։ Այդ երկուսը կանաչ էլ է, այն երկուսը դեռ կարմիր ու մարգադանում։ Հուսանք շուտով կվերանորոգեն իրանց այդ խնդիրները կկարգավորեն, որ իմ գործն էլ առաջ գնա եւ իմ նման շատ շատերի։ Դե ինձ սիրելի հետևորդներ ջան, հենց այսպես էլ թողնում եմ ու արդեն գնամ աշխատանքի։ Ես եկա աշխատանքից սիրելի հետևորդներ ջան, ինտերնետ կապը նույն վիճակն է։ Մի հատ կոֆե տենեմ, կոֆե խմենք, հա։ Մի քիչ տխրեցի, բայց ինչ արած։ Այսօր ձեր հետ կոֆե չեմ խմել։ Հիմա ձեր հետ կոֆե կխմեմ, տրամադրությունս էլ կբացվի։ Կարմիր բազուկը եփվել է, անջատել էի, նոր էի գնացել, բայց ոնց հասկանում եմ դեռ էփական է։ Դե կհանեմ, հավերիս եմ դուրս հանել, գալիս եմ շուտ շորերս եմ փոխում, քանի որ թե հավերը, թե շները ինձ վրա են թռչում։ Մի հատ կոֆե դնեմ հավեսով, շուտ ցուրտ է, մռայլվել է։ Գնանք լոց կգեցին կգա, թե հիլե անձրև կգա։ Էդ ու հանենք։ Սանեց։ Պետք է որ արդեն լավ է լինի, մանավանդ որ տաք ջրում մնացել է։ Ու վնաս չի։ Ջուրը լավ կարմրել է, սիրելի հետևորդներ ջան, քանի որ կեղևով եմ եփել, ջուրը չեմ խմի, կթողնեմ կհովանա, հետո իմ ծաղիկները կջրեմ։ Այս բերեմ այս կողմին բաց թողնեմ, որ շուտ հովանա, ցած դնեմ այս կողմ և կզբաղվեմ սրանով։ Միայն կոֆե խմելուց հետո։ Ակել ձեր կոֆեն դրեք և միացեք ինձ սիրելիներս։ Այսպես, պետք է գնամ հավերիս էլ հսկեմ անպայման, քանի որ եղանակը մռայլ է, զգուշանալ է պետք։ Այդպես եմ կոֆեն, շատ վարի, քանի որ այս աղցանի մեջ նուռ պետք է լցնեմ, մինչև կոֆես կգա խմելու աստիճանի, ուզում եմ նուռ մաքրել, կտրել ձեր հետ, տեսնենք միջուկը ոնց է։ Այսենց, քանի օր արել բերել եմ ու մնում է։ Հիմա տնակնել էի բերել, բայց երևի մի հատ սրեմ։ Սա է մյուսինն է, բայց ինչ տարբերություն։ Սրիչ է։ Ոյ, և լավ սրիչ է։ Չնայած քարի վրա էլ սրվում է, էլի։ Էй, մեր սովորական քարերի վրա էլ սրվում է։ Հիմա միացեց, խազ եմ քաշում վերևի հատվածը, բայց դանակը շատ չենք խորացնում։ Կլոր, մի հատ էլի իր այդ խազով մի հատ էլ ենք գնում։ Ընտիր։ Տեսնեմ, որ հավեսի բերեմ ձեզ։ Ոնց որ թե լավն է։ Ոյ։ Այս իրա գլխարկը։ Անտեր։ Հիմա այս կողմերի վրա եմ խազ քաշում, այս իրա գծիկներով, 1, 2, 3, 4, 5,
Հենց այդ ուղղությունով էլի բարակ խազ ենք քաշում։ Մի հատ էսենց։ Ոնց հասկացամ դիժնուռը։ Նուրն էլ անկտրել ձմերուկա։ Չգիտեմ, թե ներսում ինչ ա լինում, չէ՞։ Հետո, այս իրամիջուկը այստեղ։ Մի հատ էլ բարդ սենց զգուշորեն այդ իրամիջուկից այս սենց պահում ենք ու քաշում կամաց։ Ճղճղալով ինքը բացվում է։ Զգուշ։ Հենց ենք անում, որ ոչ մի հատիկ չընկնի։ Այստեղ խազում ենք քաշած։ Մի հատ էլ այստեղ։ Եվ դառնում է 5 աստղանի նոր։ Այո, այսենց, հիմա արդեն այս միջուկը հանում եմ, ստեղ մի քանի հատիկ կա, դա չի խանգարում, և սիրելի հետևորդներ ջան, մի տեսեք, թե ես ինչքան ընտիր է, ուշադրությունը կենտրոնացնում ենք այստեղ, և վարդի պես բացվում անորը, այո, սիրուն դասավորված, այս տեսքն ունի։ Մի հատ ափսե բերեմ, անջատվեց։ Դասավորեմ ափսերի մեջ։ Դե ինձ սիրելի հետևորդներ ջան, պայնենք մեր կոֆեն։ Մի հատ էլ համը տեսնեմ քաղցրով, թե թթվի է։ Քաղցր։ Մեղրի պես քաղցր։ Եվ վայելում ենք կոֆեն, ես այստեղ, դուք այդտեղ։ Սիրելիներս, կոֆեն արագի մեջ եմ ուզում խմեմ, գործերս շատ են, պետք է հավերին հետևեմ։ Ասում եմ, որ ձեր հետ եմ խմում, բայց մինչև ձեր հետ չեմ խմում։ Ես գնում եմ հավերից, նայեմ բալկոնից։ Այդ ընթացքում էլ բազուկը կհովանա, հետո սա կմանրացնեմ և պատրաստ կլինի։ Այդ երկու հատ կարմիր բազուկը մաքրել էի, հետո ձեռքերս լվացել, գնացել հավերիս էլի հետևալու։ Տաք էր, թողեցի էլ հովանա, բայց չեմ թողնում, որ սառի, որ սառումը դժվար է մաքրվում, շատ ընտիր, շատ քաղցր կարմիր բազուկա, համ տեսել եմ, շաքար, այնքան քաղցիր է, սիրելի հետևորդներ ջան, այս աղցանի հիմնական համը կախված է բազուկի համից։ Բազուկներ կան չէ, որ ասենք եփում ենք, համով չեն լինում, մի տեսակ արմատի հոտ է գալի, արմատի համ է գալի։ Այս բազուկը յուրահատուկ լավն էր, օրեր առաջ էլի գնել, պատահում է, որ գնում եմ, ուղղակի եփում և հենց այդպես ուտում եմ։ Շատ կարևոր է, մաքրում է ամբողջ օրգանիզմը։ Ձեզ նույնպես խորհուրդ եմ տալիս։ Երեկոյան ժամերն է մոտենում, իմ ինտերնետ կապը դեռ չի աշխատում։ Այն որ ասում է, սաղ իմ համար էր պահած, ես այդ վիճակի մեջ եմ։ Մի քիչ տխուր, մի քիչ ուրախ, բայց ուզում եմ ուրախ սրտով լինել, որ իմ պատրաստած աղցանը համով լինի և իմ դրական էներգիան փոխանցվի, ոչ թե իմ տխուր էներգիան։ Ահա, հիմա մաքրեցի, էս էլ արդեն հավերիս աչքը լույս իրանք կուտեն, ու քանի դեռ մատներս կարմիր է, մի հատ ուզում եմ այս քերիչով անցկացնեմ, սիրելի հետևորդներ ջան, նուրը էստեղ է, նույնիսկ չեմ համտեսել, բացի այն մի երկու հատիկից։ Հիմա
Սկսում եմ քերել հավեսով, շատ օգտակար աղցան է և շատ շուտ է վերջանում, ես հաճախակի պատրաստում եմ երբեմն առանց ձեզ, այս անգամ որոշեցի ձեր հետ պատրաստել, հիմա եզրերից, որ երկայնությունը սիրունը ստացվի, շատ լավ է, ոչ փափուկ է եղել, ոչ էլ չոր է մնացել, հոյակապ։ Եթե այս աղցանից հաճախակի օգտագործեք, սիրելի հետևորդներ ջան, ապա շատ առողջ կլինեք, բարձրացնում է իմունիտետը և մաքրում է ամբողջ օրգանիզմը, քանի որ հենց կարմիր բազուկը ունի մաքրող հատկություն։ Սրա կեսը ամբողջությամբ դանակով շերտերի եմ բաժանել և ճաշակել եմ, այդքան քաղցրել։ Այդ ձևով շարունակեմ քրել, հետո նուռը կմաքրեմ և շարունակություն կտամ։ Այսքան բազուկ ստացվեց, որը քերեցի, հիմա անցնում եմ նուռը մաքրելուն։ Ամբողջ նուռը չեմ լցնելու, կեսն եմ լցնելու։ Այսպես։ Սպիտակ թաղանթները մեջից պետք է հանենք, որ աղցանի մեջ տգեղ չերևա, ուշադիր ենք լինում։ Այսքանը որ մաքրել եմ, այսքանն էլ ձեր հետ մաքրեմ, սիրելի հետևորդներ ջան։ Սա հայկական նուռը չէ, պարսկական նուռն է։ Իսկ մեր հայկական նուռը միշտ տարբերվող է։ Այսքան էլ կմաքրեմ, արդեն հերիք կլինի։ Երկու ատամիկ սխտոր, 3 թեր սամիտ, համեմ, որը պետք է հեռացնենք կոշտ մասերը, և սիրելի հետևորդներ ջան, այս ամենը բլենդում ենք, որպեսզի ավելի մանր ստանանք։ Նախապես այսպես մանրեցնում ենք ու նոր միայն բլենդի մեջ ենք լցնում, որպեսզի չբարձրանա վերև և կարիք չլինի շատ թափահարել բլենդը։ Պատրաստել եմ այստեղ արդեն, ըմպույզ եմ մոտեցրել, որը նախապես լվացել, չորացրել եմ և միշտ պահում եմ սառնարանում։ Ստուգում ենք դանակը իր տեղն է թե ոչ, ամենաառաջ կանաչին եմ լցնում, այսպես, մինչև վերջին տերևիկը, այնուհետև սխտորը նույնպես մասերի ենք բաժանում, ամրացնում և այս կողմը պտտեմ։ Հիմա ուտեսնեմ կտեսնեք։ Շատ բարի։ Դանակով իջեցնում եմ, անուշ բույրը տարածվեց և անմիջապես լցնում եմ քերած կարմիր բազուկի վրա։ Քանի որ կանաչին և սխտորը մի քիչ խոնավություն ուներ, կպել է, որը կմաքրվի արդեն ընկույզը մաքրելու ժամանակ։ Ավելացնում եմ այսքան նուռը,
Եվ ընկույզը։ Դանակում ամրացնում։ Այսպես։ Ընկույզը մի քիչ շատ, մոտ 200 գրամի չափով։ Միշտ որ ընկույզը խանութներից գնում բերում եք տուն, սիրելի հետևորդներ ջան, պարտադիր պետք է լվանալ, չորացնել, ապա նոր միայն օգտագործել։ Եվ իհարկե, եթե շատ եք գնել, չորացնում ենք ավելի լավ և պահում սառնարանում։ Մեկ ամբողջական գնաց։ Ընկույզը պետք չէ որ շատ փոշիացնենք, պետք է մի քիչ խոշոր կտորներով թողնենք։ Այսպես։ Այսքանը։ Եվ էլի բլենդում ենք։ Այս կողմ։ Փորձեմ ձեզ մոտեցնել, բարը մի քիչ հեռու ենք նում։ Մեկ հարվածով ստացվում է։ Մի հատ ստուգեմ։ Եթե խոշոր կտորներ է մնում, դա կարող ենք մանրացնել, բայց չի մնացել սիրելի հետևորդներ ջան, տեսեք թե ինչքան ընտիր, մեկ շնչում մանրացրեց այսքան ընկույզը։ Կանաչու այդ մասերը միախառնենք, որ միասին պատերից մաքրվի և գորուշ չլինի։ Այսպես, բանակը հանում եմ, ընտիր և լցնում եմ։ Բոլորը հատիկ առ հատիկ, իմ ուզած չափով մանրացրել է բլենդը։ Մի ժամանակ որ բլենդ չէի օգտագործում, այս ամենը ձեռքով մանրացնում էի և շատ ժամանակ էր խլում ինձնից։ Այսպես։ Հիմա սա մի կողմ սիրելի հետևորդներ ջան։ Ամեն բան լցրել եմ։ Այն ամենը, ինչ որ պետք է այս աղցանը ստանալու համար։ Հիմա շուրջս մի թեթև հավաքեմ, որ հեշտ լինեմ։ Եվ արդեն տարածում եմ այս եղանակով, որպեսզի շատ չջարդվի քերած բազուկը։ Ահա, շատ սիրուն է ստացվում։ Եվ արդեն կարելի է աղացանել, շատ աղի չլինի հանկարծ։ Այս աղցանը շատ աղ չի սիրում։ Մի փոքրել իմ աչքաչափով։ Եվ սիրելի հետևորդներ ջան, սա էի բերել, որ սրանով խառնեմ, կարող եմ և սրանով խառնել արդեն, որպեսզի շատ կողքերի չկպչի։ Քանի որ սրա վրա անցքեր կա, շատ չի ջարդում, որպեսզի ուտելու ժամանակ հաճույքով ուտենք։ Այս ամենը միախառնելուց հետո թողնելու ենք հանգստանա, որպեսզի համերը իրար խառնվի և ուտելուց առաջ, մատուցելուց առաջ ըստ ճաշակի ավելացնում ենք մեր սիրելի մայոնեզը կամ թթվասերը։ Ես երկու տարբերակով էլ հավանում եմ, սա իմ սիրելի աղցանն է։ Ահա, այսպես։ Շատ սիրուն տեսք է ձեռք բերում, համի մասին կպատրաստեք և կիմանաք։
Իսկ միայն կարող եմ ասել, որ անմահական է։ Եզրերը հավաքում եմ։ Որպեսզի արած գործը սիրուն լինի, այստեղ տերևը մեծ է մնացել և մի կողք ենք դնում։ Ամեն մի մանրուք կարևոր է, որ մատուցելու ընթացքում, եթե մեր համար է, մեր համար հաճելի լինի, եթե հյուրի համար է, հյուրի համար հաճելի լինի։ Ինքը նաև տոնական աղցան է համարվում, իր վառ գույների շնորհիվ։ Այս ընթացքում ինքը հասցնում է աղը վերցնել և մի հատ ուզում եմ աղի համը տեսնել, նոր միայն տեղափոխել։ Այսպես առանձին աղը տեղն է, շատ բարի։ Իսկ հիմա տեղափոխում եմ այս ամանի մեջ, որ կարողանամ սառնանը ապահով պահել։ Կարող ենք և այսպես վերցնել, և այսպես թեքել։ Ինքը իրենից ջուր դուրս չի գցում, հենց այսպես էլ մնում է։ Կարող ենք օգտագործել, մինչև 5 օր պահենք սառնանում, համը չի փոխում։ Այսպես, հրաշալի։ Նույնիսկ առանց մայոնեզի և առանց թթվասերի նույնպես անչափ համեղ է։ Այս ընթացքում նաև որ մասը որ չի խառնվել, թեթևակի շարժումներով տարածում ենք։ Ահա։ Ընդհանրապես, որ աղը ցանում ենք, կարծես թե բանջարեղենը իր ներսի ջուրը բաց է թողնում, բայց այս դեպքում ջուր չի դուրս գալի։ Այսպես սիրելի հետևորդներ ջան, եթե ձեզ դուր կգա, անպայման կփորձեք, չեք փոշմանի։ Ամանը լրիվ մաքրում ենք, լցնում ենք այստեղ բոլորը։ Իսկ հիմա սիրելի հետևորդներ ջան, ամուր փակեմ և մի փոքր թողնեմ, համերը իրար խառնվեն, որից հետո կճաշակեմ։ Քանի որ այս աղցանը գոլ է, տեղափոխում եմ սառնարան, մի քիչ սառի, որ էլ ավելի համեղանա։ Սիրելի հետևորդներ ջան, ժամը 6-ն անց է, այս ընթացքում սառել է աղցանը։ Բերել եմ, այս ձևով եմ ձեզ միացել, որ տեսքը տեսնեք։ Ջան, ինչ անուշաբուրում է, ընտիր։ Հիմա, սիրելիներս, ուզում եմ լցնել և ճաշակել։ Այս կողմ գդալը թթվասերի համար եմ բերել և լցնեմ։ Համերն արդեն իրար է խառնվել, տեսքը ընտիր է։ Այս ձևով լցնելը ավելի հետաքրքիր է ինձ համար, ինքը շատ նուրբ աղցան է։ Ինտերնետ կապը դեռ չունենք և հետաքրքրվել եմ։ Մեր թաղամասում համենայն դեպս ոչ մեկը չունի ինտերնետ կապ, խափանումները երկարաձգվում են։ Դրանից մի քիչ տրամադրությունս ընկել է, սիրելի հետևորդներ ջան, ձայնիցս անգամ երևի զգում եք, բայց դա ինձ չխանգարեց, որ այս համովությունը պատրաստեմ։ Ձեր հետ զրուցելու ընթացքում նաև իմ տրամադրությունն է փոխվում։ Ուղղակի անհանգստությունս նրա համար է, գիտեմ սպասում եք գրառումներին չեմ պատասխանել։ Միշտ և միշտ իմացեք, որ դա ոչ թե իմ անտարբերության արդյունքն է, այլ մի որևէ մի բան խանգարում է այդ պահին։ Գիտեք, որ միշտ և միշտ ես ուշադիր եմ ձեր հանդեպ։ Եվ այդ ամենը փոխադարձ է։ Սիրելի հետևորդներ ջան, որոշեցի ես այս աղցանը ճաշակել թթվասերով։ Ահա, այսքանին այսքան։
Շատ պետք չէ։ Կարող եք եւ այդպես կողքը դնել եւ թողնել։ Եվ կարող եք միախառնել, կարող եք նաև ձեր սիրելի մայոնեզով ճաշակել, ահա մոտեցնում եմ, տեսեք ինչքան սիրուն է, իսկ հիմա միախառնեմ, որպեսզի նաև այդ տեսքը տեսնեք, խնդրեմ, համադրվող գույներ, եթե ձեզ դուր եկավ, անպայման փորձեք։ Դե ինչ սիրելի հետևորդներ ջան, ավարտեմ վլոգս, գնամ ես էլ ճաշակեմ և սպասեմ, մինչև այդ կապերը կկարգավորեմ և կմտնեմ իմ մեջ ու կպատասխանեմ ձեր ջերմ տողերին։ Միշտ լավ եղեք, առողջ եղեք և թող ոչինչ չխանգարի ձեր գործերին։